Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հնարին է հավատալ, որ ինքնուրույն ռամաշխարհին կարող են համագործակցել այդ կառավարությունը։ Ոստա չէ մարդիկ դերը ինչում նկայանում։ Հայգային ամատանգության թիմի հատրության գործում, եթե նման ազդեցություն ունեցել է, ապա սարսափելի ազդեցություն է եղել։ But there will be no translation. Բոլորին Ռուսաստանում եւ ոչ միայն Տակիա, Թվանկա եւ Գայշանցյան եւ իր նախած առաջարկներանի, որը Ռուսաստանում ըստ իշ չեն ընդունելու։ Որտեղ Ռուսաստանը չեն ուզում սահվեցում, այս բոլորը առանց հարցի ուզում։ Ինչ քաղաքականություն է դրել Տրամփը, շարունակել է մեծացնել էսկալացիան, թե համաձայնվելու է զինջել Ուկրաինան։ Ես ինչպես ասեցի, կարծում եմ, որ իրական հնարավորություն կա, որ Տրամփը էսկալացիայի կդիմի։ Ինքը մտածում է, որ այն ձևը, որով ինքը գործում է, որպես Նյու Յորքի աշխարհգույքի ղեկավար, ինքը իրեն թվում է, որ ինքը կարող է մարդկանց զոռել զոռբայությունով հասցնել իր ուզածին։